Նախորդ տարիներին այդ օգնությունը կար։ Իհարկե եւ պետության միջամտությունը կար, եւ կազմակերպություններ կային, տեսեք օրինակ USAID-ին ստեղ եկավ մի անգամ եւ ԱԳ-ին իրանք օգնեցին մեզ, այս կլորը մեր խոհանոցն է, այդ խոհանոցի ամբողջ սարքավորները այդ կազմակերպությունը մեզ նվիրեց։ Եվրոմիության հետ կապված մի ծրագիր կար, բայց նաեւ մեր պետական մասնակցություններ այդ զարգացման հիմնադրամից մեզ տրամադրեցին արևային կայանի գումար։ Իհարկե որոշակի գումար էլ մենք ավելացրեցինք, բայց դա մեծ օգնություն էր, մեծ հնարավորություններ տվեց։ Բայց հետո մի քիչ արդեն այս վարկեր եւ այլն մեկ էլ ամենակարևորը էլի։ Այդ ռուսական թևին զրկելը, չգիտեմ, 100 միավոր զբոսաշրջիկը որ պետք է գային, դեմը փակեցինք, ասացինք չմի եկեք, որտեղ միր քարտերը ստեղ չի աշխատում։ Եղբայր ինչի համար, արի մի հատ էլ մեր մնացած հարցերը դիվանագիտության մեջ լուծենք, նոր այդ միր քարտերը փակենք։ Ստեղ ամռանը ձուկ եմ աճացնում, ինքը գետի ջրով է, իհարկե հիմի դատարկել եմ, որ մաքրեմ, ջրանիվներ ծալել եմ, կմոտենանք կտեսնեք, էլի ինքը գետը բավականին վարարում է, միջև կամրջի տակ հարվածում է, էլի։ Ու շատ համեղ ձուկ է լինում, ընդ որում այս ձկներին մենք կեր չենք տալիս, որտեղ չեն ուտում այդ կերը, որովհետև այդ ջրանիվը նաև վերում է մանրաձկներ, այդ մանրաձկները իրանք համտեսում են ու շատ համեղ ձուկ է ստացվում։ Եկեք այս գետն էլ ցույց տամ։ Սա Խաչարձան գետն է, սա արդեն գետիկ գետն է։ Այդ երկու գետերը գալիս են մեր տարածքի վերջնամասում միավորում են։ Հիմա որ այնտեղ կանգնենք, պայմանական ձախ ականջը որ փակենք, աչով այս գետից ենք լսելու եւ հակառակը, շատ հետաքրքիր ակուստիկա կա այստեղ։ Այս ջրանիվը ծալովի է, հիմա վարար է, դրա համար ծալում ենք, որ չվնասվի։ Հետո ջրանիվը բացում ենք, ինքը այս դույլերով բնականաբար գետի ջուրը բերում է, ձկները սնվում են, նորից հետադարձ գնում է գետ։ Այս անցած տարվա վնասներն է։ Վնաս կրել եք։ Հա, իհարկե վնաս կրել ենք, ընդ որում շատ քիչ գույքեր կան, որ գետի ափեն ու սեփականության վկայականում ներառված են։ Այսինքն, այս են վնասներ, որ պետքա փոխհատուցում անեին, բայց այնքան բարդ մեխանիզմ էր, որ պայմանական, չգիտեմ, մի քանի 100,000 դրամ, որ պետք է փոխհատուցում անեին, մի քանի 100,000 դրամ, հետո բժիշկներին պետք է տայի, որ իմ ներվային համակարգը վերականգնեն, դրա համար ազգ շատ շնորհակալություն, փառք տանք ասում, որ վնասը այսքանն է։ Այս նստվածք մասը մնաց, իհարկե սա անվտանգ է արդեն, ներսից մենք ամրացրեցինք, եւ այս մասը եւ այն մասը գաբյոններով ամրացրեցինք։ Ամառը հրաշք է, այս ծառերը իրանք Պավլովնիա են, իրանք հիմի շատ անշուք են։ Իսկ ամառը, ամռանը, անցած տարվանից արդեն ինքը սկսեց ծաղկել, ծաղիկներ է տալիս, սիրենի նման, ու լիքը, ու շատ հրաշալի է բուրմունք է, հոտ է տալիս էլի։ Այստեղ բավականին շատ 20 տարի կլինի, որ անընդհատ փող ենք դրել։ Ինչ փաստակել ենք, դրել ենք։ Սրանք մեր վրանային սենյակներն են, բայց վառարանը փայտով է եւ նաեւ պլիտա ենք դնում այստեղ, ջերուցիչ ենք դնում էլեկտրական, թույլ հոսանք ծախսող էլի, որ նաեւ անվտանգ լինի։ Բայց սա իր էֆեկտն ունի, հետաքրքիր է, փայտի ձայնը, չգիտեմ, փայտի հոտը Մեր հայաստանցիներն էլ են նախընտրում։ Մենք նախանցած տարի ստեղ խնդիր եղավ, բուքինգով որ աշխատում ենք, անընդհատ բուքինգի հետ խնդիր էր լինում, մի համարի դեպքում ոնց որ կրկնակի ինքը բուք էր անում, ու միշտ այդ խնդիրը կար։ Մարդկանց ասում ենք եկեք սենյակ տրամադրենք, ասում են չէ, մենք վրան ենք ուզում, եկել ենք որ վրանում հանգստանանք։ Որ բացենք։ Այս մեր սենյակներն են։ Մենք ընտանիքի կեսը համարյա հիմնականում այստեղ ենք ապրում, կեսս Երևանում գնում ենք, գալիս ենք, ամառվա սեզոնին միանշանակ այստեղ ենք։ Կախասնկի արտադրություն ենք կազմակերպել, այս հատվածը աղացման պրոցեսն է կատարվում, հետո հարտը որ աղում ենք, այստեղ էփում ենք, համապատասխան ջերմաշճանի տակ էփում ենք ու ինքը մնում է որոշակի ժամանակատված, ըստ տեխնոլոգիայի այնտեղ լցնում ենք պարկերի մեջ, դրանից հետո գալիս ենք այս մյուս զոնան,
աշխատել ենք ու աշխատում ենք այն սնունդը, ինչը որ պետք է տրամադրենք մենակ ստեղից, գյուղից, գյուղացիքից, մեկից պանիրը, մյուսից, չգիտեմ, ռեժանը, կարակը, սունկը այստեղից, բանջարանոցը էլի մեր մոտից, այն ինչը որ չկա գյուղացիքից, այսպես էլ, որ ինքը մի քիչ այդ ամեն ինչը մնա գյուղում, էլի, հետո հետաքրքրությունը նաև լինի, մենակ իմը չէ, մյուսներին էլ լինի, բայց դե տեսնենք այս տարի ոնց կլինի, անցած տարի պետությունը ինչքան ուժ ուներ, փորձեց խանգարել туриզմին, էլի, միր քարտերը փակեցին, այդտեղ ռուսների հոսքը կրճատվեց։ Այս տարի ուզում են հարկային դաշտը մի քիչ խստացնել միկրոձեռնարկատիրությունը։ Բանկեր, վարկեր բոլորս գիտենք, ամենախիստ ռեժիմով ենք մենք, ինչքան բանկ ասես ունենք, բայց դե վարկերը բարձր են, մի քիչ տուրիստների շարժը չի լինում, արդեն զգում ես, որ ծանրաբեռված ես։ Սա 6 մետրից նոր այն կողմի պատից այդ ջուրը գալիս է։ Եվ ստուգել ենք այս ջուրը, ինքը շատ լավ ջուր է։ Ես շատ հաճախ առաջինը ինքս եմ խմում, որտեղ սիրում եմ այս ջուրը։